հազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, խոսքս այս թեմայի մասին չի, պարոն Մելքումյանի հնչեցրած թվերին եմ արձագանքելու, իմ կարծիքով շատ նորմալ ու դրական է, որ բանավեճը մեր հեռակա այս տիպի թեմաների շուրջ է լինում։ Պարոն Մելքումյան, 254 միլիոն դոլար ուղղակի ներդրումների թիվը, որ դուք հնչեցրեցիք, դա վճարային հաշվեկշրի թիվն է, որը անցած տարի եղել է 200, այսինքն 2017-ին եղել է 250 միլիոն դոլար։ Այդ տողը վճարային հաշվեկշրի մեջից կարելի է գտնել զուտ պարտավորությունների ստանձնում այդ հատվածի տակ, և ուզում եմ ասել, որ այդ թիվը երրորդ եռամսյակի համար դեռ հայտնի չէ, այսինքն որ դուք ասում եք երրորդ եռամսյակին է հրապարակվել, ու 35 միլիարդ դրամնա, դրանք տարբեր թվերի մասին են խոսքը։ Բացի դրանից ուզում եմ ասել, որ ուղղակի ներդրումների հետ կապված վճարային հաշվեկշրից մի ավելի ընդունելի թիվ կա, որոնք որ միջազգային կառույցները համեմատականների համար օգտագործում են, դա հենց կոչվում է ուղղակի ներդրումներ, եթե նայեք վճարային հաշվեկշրի 230-րդ տողը, 2017-ին թիվը եղել է 221 միլիոն, 2018 թվականին 247 միլիոն։ Ձեր նշած ցուցանիշը, որ 2018 թվականի համար 254 միլիոն դոլար էր, ինչպես նշեցի, երրորդ եռամսյակինը դեռ չկա, բայց երկրորդ եռամսյակի համար ունենք այդ թիվը, ու եթե այս տարվա երկրորդ եռամսյակը համեմատում ենք նախորդ տարվա երկրորդ եռամսյակի հետ, 4 անգամվա աճ կա։ Եվ ընդհանրապես այս ներդրումային վիճակագրությունը շատ խուճուճ է, պատկերավոր ասած, կան մոտ 1 տասնյակ ցուցանիշ կարելի է գտնել, ու ես ձեզ կխնդրեի կամ կոչ կանեի իրար հետ միասին աշխատենք, եթե ուզում ենք մենք ներդրումների մասին ավելի ճշգրիտ պատկերացում ունենալ, այնպիսի վիճակագրություն ունենանք, որ հնարավոր լինի ճիշտ դատողություններ անել, որ ոչ թե տվյալները այնպիսին լինեն, որ մենք ամեն մեկս մեր ուզած ձևի մեկնաբանենք։ Շնորհակալություն։